դրպաս դա ճիշտ պատվորություններով է քա հանդիպում ավարտվել։ Ինչ կա այս բանին ասելու, հանդիպման վերաբերյալ։ Հանդիպման վերաբերյալ վստահ եմ, որ ինչ եղավ։ Եկամ։ Չէ, դուք առաջ եկեք։ Հանդիպման վերաբերյալ վստահաբար կազմակերպությունների կուսակցությունների հետ առիթ ունեցել եք խոսելու, ունեցել եք։ Հա, ախտի դրական տպավորություն։ Այո։ Համա։ Ասացի, որ միաձայն որոշում եմ, որ դուք պետք է լինեք ճգնաձում։ Որոշում, որպես այդպեսին պաշտոնականացված չկա, իրենք ցանկություն են արտահայտել, համախոհություն են արտահայտել այս ամբողջ շարժմանը առաջադրած գաղափարներին, նաև ապագայի պատկերացումներին և նաև համագործակցության, համախորության մեջ դաշտ գոյացնելու։ Սեպազան, հիմա որ արդեն կա ներողություն, հիմա որ արդեն կա քաղաքական ուժերի լայն կոնսոլիդացիա, համախմբում արդեն վարչապետի ձեր անձի շուրջ թեկնածի, երբ է հայտարարվելու այդ մասին և գործընթացի երկրորդ փուլի վերաբերյալ ինչ կարող ենք ասել։ Նայեք, դա ընդամենը ցանկության տիրույթումը, այն ինչ որ անընդհատ հրապարակում քննարկում է, քաղաքական կուսակցությունները մեր իրենց մտածումները, ըմբռնումները, ցանկություններն են հայտնել, դա որոշում չի, որևէ ձև որոշում չի։ Նախ ես նաև վեհապար հայրապետի հետ պետք է խոսեմ, ինչպես ասել եմ, հասկանալու համար ի վերջո մենք այդպես են գնալու, թե այլ ճանապարհով։ Մյուս կիրակի։ Հնարավոր է, որ այնուամենայնիվ այդ որոշումը ընդունվի և սա հասարակության կողմից։ Չեմ կարծում, նա ժողովուրդը ինքը պիտի վավերացնի, հաստատի կամ ինքը առաջադրի։ Ես ոչ սեփական ջանքերով առաջադրվելու, այսպես ասած, նպատակ, ցանկություն, մղում ունեմ, ոչ էլ ոչինչ։ Հիմա մեր ամբողջ քաղաքական դաշտի գործողները իրենց մտածումները հայտնել են այդ կապակցությամբ։ Իրենց կարող եք հարցնել առանձնապես և անձնապես և որպես կուսակցություններ, եթե կհայտնեն իրենք, կասեն ինչի մասին են խորել, խոսել, մտածել, կասեն։ Ինձ բաժին չի ինքնում այդ թեմայով խոսել, ավատացեք։ Այստեղ մի վարկյան ճշտ եմ էլի մի ճշտում, ասում եք բոլոր քաղաքական ուժերի ներգրավվածություն կա, մենք տեսնում ենք տարբեր կուսակցության ներկայացուցիչներ, որոնք եւ շարժման էին միացել, եւ ուղերձներով են հանդես գալիս, բայց այսօր այստեղ քննարկման ներկա չեն, պատճառների մասին տեղյակ եք։ Չէ, ես ոչ մի ինտրիգ մի փնտրեք, հավանաբար մարդիկ, նախ ես չեմ իրենց այդ ուղիղ հարաբերվել, մեր օգնականներն են, նշանակված մարդիկ կան, համակարգողներն են, այս պահին դուք ինձ հարց եք տալիս, որի պատասխանը ես չեմ կարող տալ, բայց ենթադրել կարող եմ, որ քանի որ շարժման ժամանակ հանդիպել ենք, խոսել ենք, առանձին հայտարարություններ արել են, այդ համախոհությունը գոյացված կա, հավանաբար մարդիկ մտածել են, որ այդ քանով իրենց անելիքը հստակ կերպով արտահայտել են։ Հիմա ոչ մի ընդ նայեք, այս ձևաչափով, այո, հիմա մենք չենք կարող այս ձևաչափով անընդհատ հանդիպել, տեսեք, ես շատ հստակ այս պատկերը նաև այնպիսի մարդիկ են իրար կողք սեղանին նստել, որ դուք էլ տեսել եք, որ այլ պայմաններում ես չեմ կարծում, որ նույնիսկ իրար կբարևեին, դժբախտաբար։ Սրբազան, այն ամենայնիվ հարությունը քննադատաբար է մոտենում նաև այն անձանց, ովքեր 5 րոպե առաջ Նիկոլ Փաշինյանից բաժանվում և գալիս միանում են շարժման։ Ես չգիտեմ ով է բաժանվել, ով է ամուսնացել։ Չէ, քաղաքական բաժանման։ Ես Ավթուր Դավթյանին չեմ էլ ճանաչում, անկեղծորեն ասած։ Հա, տեսել եմ նախկին դատախազին, բայց չեմ էլ ճանաչում։ Երկրորդ, ինչ վատ բան կա դրա մեջ, ասեմ, ինչ է պատահել։ Չէ, որ մենք հաշտության մասին ենք խոսում, ինքնամաքրման մասին ենք խոսում, այդ օրակարգը ընդհանրացնելու մասին ենք խոսում, ես զարմանում եմ, նաև լավ չեմ զարմանում, մտածում եմ նաև, որ
այդ արժեքային դաշտով ենք մենք առաջ գնում։ Մեզ համար զուտ քաղաքական չոր տերմինաբանությամբ կամ պայքարի, այսպես ասած, ճանապարհ չէ սա։ Վստահություն կա, որ այդ ուժերը միջև վերջ պատրաստ են պայքարելու ձեզ հետ գալու։ Ինչ տպավորություն ունի, ինչ ընդհանրություններ կան։ Այդ ուժերը տեսել եք, այն առաջորդն էլ ասել եմ, գունա անգույն, բայց բոլոր գույների շարժումը սա։ Հիմա ով կգա, կգա, ով չի գա, չի գա։ Ես կարծում եմ, որ բոլորն էլ այս կամ այն չափով ներգրաված են։ Շոգ է, երկու օր չկար ինչ հանգիստ էի, զարու ունեի թիրախավորը։ Դուք իսկ փողոցային այդ անհնազանդության ակցիաները եւ այլ դաթար կա կարծես։ Շողիկը, սիրելի ժողովուրդ, հայեր, քրիստոնյաներ, դուք դաթար եք տեսնում։ Նկատի ունեմ դրսում ձեր զանգ այդ անհնազանդությունները, հիշեք, հիշեք, խնդրում եմ շատ հիշեք։ Այս շարժումը օրակարգ ունի, ծրագիր ունի, քայլաշար ունի և թիրախ ունի։ Այդ օրակարգից ես էլի եմ ասում, ես ֆուտբոլ եմ խաղացել 10 տարի, շատ պրոֆեսիոնալ։ Չէ, պաշտպան, վերջին պաշտպան, ընդ որում վերջին պաշտպան։ Շատ ընկերներ ունեմ հիմա։ Որակելությամբ եկել ես օր։ Այո, այո։ Վերջին պաշտպանը։ Եվ դարպասը պահելու, եւ դաշտը մաքրելու, եւ փոխանցումները ճիշտ կատարելու, եւ նախապատրաստելու, ինչ են ասում, գոլ խփելու հնարավորությունը։ Շախմատել եմ խաղացել, եղբորս հետ էինք շատ խաղում։ Սպասեք, վերջացնեմ, դեռ մեկը չ հետո վերնագիր են դնել, ու ասեն իրեն հարցրեցին, չգիտեմ ինչ, ինքը ասեց, չգիտեմ ինչ։ Ուրեմն, այդ ստադիոնում, երբ որ խաղի մեջ ես, հազարավոր ձայներ կան, որոնք ցանկությունների ծիրում են, մանավանդ քո կողմնակիցների, կան նաև սուլողների, հակառակորդ թիմի, հայոյողների, տարբեր տեսակի պաստառ բռնողների, շեղող ձայները, բայց նաև կողմնակիցների մեջ կան շատ շեղող ձայներ, որովհետև դա բարի ցանկությունների տիրույթից է եւ ցանկանում է, որպեսզի, այսպես ասած, արդյունք արձանագրվի։ Այդ բոլոր ձայները օգնում են քեզ կենտրոնանալու, բայց ընթանալու այն ցուցումներով, որը տվել է մարզիչը, եւ նպատակ ու թիրախ ունենալով արդյունք արձանագրել։ Հիմա մենք այդ նույն իրավիճակում ենք։ Քաղաքական ուժերի համախոհություն նշանակում է նաեւ ստանձնել պատասխանատվություն հետագա գործողությունների համար այս ուժերի։ Ես դա չեմ կարող ասել, որով այդ պատճառով էլ ընդհանրական իմ խնդրանքով, հորդորով, իրենք էլ համաձայնությամբ ընդհանրական ինչ-որ հայտարարություն, ոչ թե խուսափել դրանից, այլ այս պահին կարիք չկա, իրենք առանձնապես, եթե խոսենք, խոսեն, եթե այդ հարց իրենց կտակ, իրենք էլ կպատասխանեն։ Ես չեմ կարող իրենց փոխարեն ասել ինչ չափաբաժինը։